plus une question pour mon collègue que pour moi. Ça avait les chats im գործընկերություն ուղված հարց է կազմեմ քան ինձ իրականությունն այն է որ ֆրանսիան պատմականորեն իր բանակի մոդելով որը դե գոլն է ձևավորել սուվերեն բազա է բազա ունի եւ այն ամենը ինչ մենք սպառում ենք այն ամենը ինչ մենք գնում ենք ֆրանսիայում է արտադրում սա շատ առանձնատուկ մոդել է եվրոպայում որովհետեւ մենք այս արդյունքել արտահանումը սա առանձնատկություն է ֆրանսիական որը մեզ հնարավորություն է տալիս շատ ինքնավար նաև դիպլոմատիա ունենալ սա մեր պատմությունից է գալիս այն ուղություններում որ որոշումներ են կայացվել նախագահի կողմից որոշումներից մեկն է նաև աջակցել Հայաստանին Հայաստանի պաշտպանության նախարարությանը եւ այս պահին առաջնահերթությունը ձեռք բերելն է նյութերը, սպառազինությունը եւ վերապատրաստումը այդ ամենը կիրառելու համար առաջնահերթությունը սա է, ահա ինչու մի շարք նամակներ եւ փաստաթղթեր ստորագրվեցին չենք կարող իհարկե խոսել սահմանների պաշտպանության մասին առանց որոշակի վերահսկողական նյութերի այսինքն ամեն անգամ օպերատիվ կարիքներից ենք ելնելու որը կարտահայտվի մեր հայ գործընկերների կողմից եւ մենք պետք է համապատասխան առաջարկներ անենք ըստ այդ կարիքների լինի դա սպառազինություն թե վերապատրաստում պաշտպանական նպատակներով եւս մեկ անգամ կրկնեմ որովհետեւ ես տեսնեմ որ սոցիալական ցանցերում երբեմն ֆրանսիայի դիրքորոշումը աղավաղվում է եւ մյուս կողմից պետք է կարողանանք ասել նաեւ մեր արդյունաբերողներին հաշվի առնելով մեր գործընկերների կարիքները ինչ կարող ենք առաջարկել, ինչ գնով, ինչ ռիթմով մեր պարլամենտականները, որ այստեղ են, նաև ապահովում են ժողովրդավարական վերահսկողությունը, կարելի է ասել։